տեսնում եք ես գործը կարճվել է, հիմա վերաբացվել է, դա այն գործն է, որի կարճման է կապված, դուք բազմաթիվ հիմնավորումներ եք ներկայացրել, ներկայացրել եք նաև ՍԱՍ-ի ձայնագրության հետ կապված հիմնավորումը չբացառվում, որ այդ գործին էլ անդրադարձ կատարվի։ Հիմա Զիբիլիքսի գործի վերաբացումը դուք ինչպես եք գնահատում։ Շատ նորմալ իրավական process։ Այսինքն դուք ընդդում եք, եւ շատ նորմալ նախ իրավական process, եւ բացի դրանից ակնկալիքս արդեն պայմանավորված աջակցությանը։